Մոտավորապես 8 րոպե ճանապարհ Big Ben-ից, այս սենց սիրուն այգի է, եկել ենք սկյուռիկների հետքերով, ասում են, այս այգում լիքը սկյուռիկներ կա, որ կարելի է կերակրել ու մարդկանցից չեն վախենում, մոտենում են, նույնիսկ ոտքերին կարող է բարձրանալ, տենց բաներ ենք տեսել լիքը լավ վիդեոներ, հեսա ցույց տամ ինչ սիրուն այգի է։ Նույնիսկ ֆիստաշկա ենք գնել, որ կերակրենք, բայց հələ որ չենք տեսել սկյուռիկներ, հուսով եմ կհանդիպենք։ Արի, կերակրենք։ Տեսնենք ումից է վերցնում։ Մի վախի, Սոֆի։ Նայեք ոնց ֆոթոքցն։ Փորում ա գալիս, ոնց ա հիշելու հետո այդքանի տեղը։ Էլ նայեք ոնց ա փորում։ Նարեկ հələ սպասի, բալես մի հատ էլ։ Նարեկը քշում ա, զաղին չի թողում նկարենք։ Վախ, էս ինչ լավն ա։ Սաղովի հավաքվել ենք ստեղ։ Սկյուռիկ ենք կերակրում։ Հորած պանիր ա դառնալ։ Օ, էս Mais regarde, c'est lequel le plus grand? Ah, c'est ça tu fais. Mais attends, on les a pas vus. Ой, Նարեկից։ Ժակոն էլ տարավ։ Եթե ուզում եք բացահայտել Լոնդոնը, համեցեք իմ յութուբյան ալիք։ Բոլոր տեսանյութերը վլոգ տարբերակով կգտնեք այնտեղ։ Family Vlog Բրյուսելից։ Նելիս, հավես է։ Հիմա ումն ա վերցնելու։